Ողջույն սիրելիներս, այսօր պատրաստում եմ թարմ սպանախով աղցան։ Կտրատում եմ երկու կապ սպանախը, նախապես լավ լվանալուց հետո կանաչեղենը ես պարտադիր թողնում եմ 10 րոպե աղաջրի կամ սոդայաջրի մեջ, որպեսզի մանրէազերծվեն։ Սպանախը կտրատելուց հետո ավելացնում եմ կտրատած կես փունջ համեմ և կես փունջ կանաչ սոխ։ Այնուհետև կտրատում եմ բարակ-բարակ ձողիկների նման կարմիր բողկը մեկ կապ և սկսում եմ համեմել։ Ավելացնում եմ կես լիմոնի հյութ, եթե լիմոն չունեք, կարող եք փոխարինել լիմոնի աղով, կես թեյի գդալ։ Այնուհետև աղ եմ անում ըստ ճաշակի, սև և կարմիր աղացած պղպեղներ։ Ավելացնում եմ մեկ փոքրիկ գլուխ թարմ սոխ և բուսայուղ։ Խառնում եմ և մատուցում։ Այս աղցանը ցանկալի է ուտել անմիջապես պատրաստելուց հետո։ Բարի ախորժակ։